Երկչոյի սիրուշուն ինստագրամյան հարց ու պատասխանի ժամանակ հնչեցրած հարցերից մեկին, որը վերաբերվում էր վերջինիս դայակ ունենալուն, պատասխանել է, որ վերջին տարիների ընթացքում ունեցել է դայակ, ով եկել է տուն երեխաներին դպրոցից վերադարձնելուց հետո, որպիսի օգնեն նրանց։ Այսօր մենք պետք է փոխենք մեր երեխաների դայակի ժամերը, քանի որ մենք ունենք Զաբելին։ Ես դայակ չունեի Զաբելի առաջին 2 ամիսներին և առաջին 8 ամիսներին, երբ Ռոբն էր ծնվել, քանի որ դա այն շրջանն էր, երբ սիրում եմ ես ինքս զբաղվել երեխաների հետ կապված ամեն ինչով։ Իմ ամուսինը շատ ներառվող հայրը և տատիկ-պապիկները նույնպես շատ են օգնում մեզ։ Ավելի վաղ ներկայացրել էինք, որ Սիրուշոն լուսանկարներ էր հրապարակել, որոնցում ցույց է տվել, թե ինչպես է Զաբելն օրհնություն ստանում եկեղեցում։ Սա 1 ամիս առաջ էր, Զաբելի 40-րդ օրն էր, ու այն մեզ համար շատ խորհրդանշական էր։ Արարողությունն իր աղոթքով օրհնեց Արցախի թեմի երկար տարիների առաջնորդ, Արցախի հերոս, հաղթանակի խորհրդանիշ Պարքև Սրբազանը, այսպես էր կադրերինքից գրել երգչուհին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։